Ես ողջունում եմ, առաջին անգամ եմ ձեզ հյուր, եւ ուզում եմ սկսել խոսքս այն ամենով, ինչ որ բոլորիս է հուզում։ Այսօր անքան է հնչում, որ ժամանակները խառն են, բարդ են, բայց երբ է հայ ժողովուրդը հեշ ժամանակներ ունեցել։ Սիրելի ունկնդիր, ակնդիր, ես ձեզ ասեմ, որ ես Վանեցու զավակ եմ, Վանեցու մի ճյուղի մայրս մենակ Էջմիածնի պատերից հայտնվել է Երևանում, և մենք հիմա մորս գծով արդեն մոտ 40 հոգի ենք։ Ես երազում եմ, երբ որ այդ թվից էլ կանցնենք իր դուստրերի երեխաները, թորները, կորները, ծորները և այլն, որովհետև այդ խոսքը, որ մի հոգի հայ պիտի մնա և դնենք թանգարանում, այ մայրս մենակ իր տեսակով կարողացավ դառնալ մի ամբողջ ցեղի հիմնադիր, ես էլ այդ ցեղից եմ, և ես ի մեջ կրում եմ այն կարևոր ուղերձը, որ հասել է Վանի իմ հողից։ Ես եղել եմ Վանում, ես տեսել եմ Մաղթամարը, լողացել եմ հրաշալի Վանալճակում, այնպես գեղեցիկ լիճ էր, իսկապես ծիծաղախիտ էր, այնքան այդ բառը սազում է Վանալճին, որտեղ ամբողջ 300 քանի օր այնտեղ արև է։ Հոկտեմբերի 25-ին մենք լցվեցինք ջուրը շորերով, որտեղ լողազգես չէինք վերջել, ով կմտածեր, որ ոտ պիտի թռչենք դապարտադիր Վանալճակում, բայց մենք լցվեցինք ծովը և վայելեցինք։ ես ունեմ բանաստեղծություն է թեմայով, շատ հուզիչ, որտեղ երբ որ պարտում ես, այդ ջուրը հնարավոր չես սուզվել, աղը շպրտում եք ես վերև, և ես խաչված պարկած էի, և դա իրական զգացողություն եմ ասում, ես տեսա վերևից ինձ նայող իմ նախնիներին, նրանք գիրջանիկ էին, որին ոտքը հասել է այդտեղ, և նույնը կատարվեց եկեղեցում, մենք արեցինք փոքրիկ, դա եղել է 2005 թվին, երբ դեռ խաչը դրված չէր, և այդպես ասած թուրքիոպետությունը դեռևս լուրջ չէր ընդունում մեր եկեղեցին հայացնելը, որտեղ ամբողջ աշխարհի մտավորականությունը, մենք այդտեղ գնացել ենք, ֆրանսիացիներ, ավստրիացիներ, ժպաղլ է ֆրանսե, հարցում եմ, դուք որտեղ գիտեք ես, ասում եմ, մեր ցանկում, որտեղ Թուրքիա պիտի այցելենք, Աղթամարը հատուկ տեղ ունի այս եկեղեցու շնորհիվ, եկեղեցին անպատմելի գեղեցիկ է, անպատմելի, վարբրուն, բաց գույնի, տուֆաքարով, զարդարուն նախշերով, ես կուզեմ, որ մենք կարողանանք շուշուտ այցելել, և ուրախացնել եկեղեցուն, որտեղ նա սպասում է իր զավակներին։ Ես ուզում եմ ասել, որ մենք ապրում ենք այսօր ամենաերջանիկ օրերը հայ ժողովրդի, որտեղ պետություն ունենք, գիտեք, թեկուզ պատերազմի ժամանակ ամենավատ պահին մենք պիտի հիշենք, որ մենք դերձորի անապատներից փախ եկել ենք, և այսօր մենք ունենք պետություն, պետականության զինանիշը, իշխանությունը, նրանք ուրիշ երջանկություն են, մեր նախնիները երազել են հազարամյակ, դուք հասկանում եք 1500 տարի, և մենք ունենք պետություն, ոնց կարելի ասել, որ այսօր վատ օրեր են, այսօր երջանիկ օրեր են, և ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը բարձրանալու է, և հայոց պետականությունը ծավալվելու է, չգիտեմ ոնց, կախարդական ձևով, վաննել է գալու, կարսնել, մյուսնել, և դա լինելու է մեր նախնիների երազանքը։